ինչիցս սկսել լրագիրը եմ եթե չեմ սխալվում լրագրողը հարցրել է ինձ թե արդյոք սահմանին ցակագնի չպահպանում է դա նշանակում է որ սպառողների համար է պահպանվելու ցակագները ասելն որ չի այս պայն դեռևս քննարկումները շարունակվում են եւ չի բացառվում որ ընկերությունը կդիմի ցակագնի վերանայման հայտով Սահմանին թանկացել է արդեն, չէ՞, պարոն Բաղնանյան։ 18 թվականի հունվարից թանկացել է։ Սահմանի թանկացումը այդ $165-ը 20 թվականի համար պահպանվելու է նույն մեծությամբ։ Դա արդեն վերջնական պայմանավորված է։ Չի բացառվում, ինչ որ դիվեր կան ձեզ հետ քննարկումներ, ինչ որ դուք տեղեկություններ ունեք, որ գուցե դիմեն կամ չդիմեն, դա պատասխան չէ, չի բացառվում ինչ։ Կլինի, չլինի, հիմա որ քննարկեք, ի՞նչ եք Սպառիչ պատասխանը ո՞րն է ձեր, ասենք, մարդիկ իմանան։ Դե սպառիչ պատասխանը կլինի միայն այն ժամանակ, երբ որ փաստացի կունենանք հայտ եւ կուսումնասիրենք։ Որտեղ արդեն կլինի թե ինչ թվային մեծություն են առաջարկում եւ ինչ ենք մենք ստանում, բայց այս պահին բանակցությունների արդյունքներից ելնելով կարող եմ ասել, որ նորից կկրկնվի, որ չի բացառվի, որ ապրիլից հետո իրենք կներկայացնեն ցակագնի վերանայման հայտ։ Այսինքն մինչև ապրիլ չեն ներկայացնի Վերոլյա ջրի, հա, այսինքն կարանք ասենք, չի բացառվում, որ նրանք են ներկայացնեն։ Չէ, այտենց չեն կարող միանշանակ ասել, որտեղ նախ Վերոլյա ջրի ցակագնային կարգավորման լրիվ այլ մեխանիզմներով է եւ այնտեղ տարեկան ճշգրտումների արդյունքում է լինում, իսկ Հայաստանի էլեկտրական ցանցերի, այսինքն էլեկտրաէներգիայի սպառողների մասով կարող ենք միայն կողմնորոշվել այն դեպքում, երբ որ կհասկանանք, թե ինչ ունենք գազամատակարման համակարգում։ Սահմանի վրա $30 թանկացել էր, որից 15-ը կոմպենսացնում էր Գազպրոմը եւ ասել էին, որ դա չի կարող հավերժ տևել։ Հիմա չեն կոմպենսացնում եւ $15 էլ բարձացել են։ Պարոն Բաղրամյան, այսինքն դա նշանակում է, չի ազդի սպառողների գնի վրա։ Ես ասացի, բանակցություններ ընդառնում են եւ չեն բացառում, որ հայտ կլինի։ Պետք է հասկանանք, որ հենց դուք նշեցիք, որ արդեն $15 բարձացել է սահմանի վրա եւ $15-ի կոմպենսացիան էլ այլևս Գազպրոմը ի վիճակի չի անել։ Այսինքն գործող ցակագների մասով պաստորեն շուրջ $30-ի ավելացման խնդիր է ֆինանսական իր կարողությունները $30-ով ավելի շատ են ծախսվելու եւ գործող ցակագները այդքանով չեն բավարարում, բայց դա չի նշանակում, որ հենց $30-ով ունենալու ենք ցակագնի բարձրացում, որտեղ այս տարվա ընթացքում, որ բանակցում ենք, բանակցվում է ինչպես օպտիմալացման խնդիրներ ընկերության, ինչպես ծախսերի հնարավոր կրճատման խնդիրները, բանակցվում այն երկարաժամկետ մինչև 30 թվականի գազափոխադրման համակարգի կապիտալ ներդրումների ծրագիրը, որը շուրջ $500 միլիոն է, այս ամեն ինչը կոմպլեքս բանակցվում է եւ կարծում եմ մինչև ապրիլի 1 այդ բանակցությունը կավարտենք։ Ճիշտ հասկացամ, որ մինչև ապրիլի 1 դուվար դիմեն գազի գնի թանկացման մասով Գազպրոմ Արմենիայի ներկայացուցիչները ձեզ։ Ճիշտ հասկացում։ Դրանից հետո եւս 90 օր պետք է, որպեսզի դա քննարկի, հա, այդ հայտը։ 80 աշխատանքային օր օրենքը տալիս հայտը քննարկելու համար, դա առավելագույն ժամկետն է։ Եվ նոր միայն դրանից հետո կարելի է խոսել բարձրացման կամ չբարձրացման։ Այո։